Hapesinde. Ama tuyun yakalık. Kanye sen seni. Հեք ոչ մեկը չխոսակ էլի Skype-ով։ Արեն ձեր ձեները։ Դամը որ զվանգի թանեց ինչ չխփես հանգար ժոգար։ Հա։ Թե թու անաս են կոմոտից էյան այդ այն։ Գրում եմ ալա ոչ պետ գնացեք դեմը կայն եք։ Հիմա դու ծերևում, հա։ Արա համո ջան գնա այն ֆլագերի մոտ դու կայնի համո։ Lava, lava, says lava. Go. Miro petare. I hold a solid order. Ara vor khapelun es kases go vor imanang. Ai. Ganesh. Go. Yes, I'm a cardinal.